Ստեփանակերտի նստարաններից մեկին աշնանային արևը վայելող Զաուր Դադայանի համար պայթյուններն արդեն սովորական են դարձել, բայց պատերազմի ձայնին ասում է հնարավոր չէ հարմարվել։ Ախը ազդմալի իկաչերի մինա։ Լավ գնանլի, սաղ գնան մինա աղտանակներն աննանլի։ Ուղի ինչաս Դադայանի կինն ու թոռները այժմ Երևանում են, որդին Արցախում։ Ընդգծում է, հայրենի քաղաքը լքել չի ցանկանում։ Ես եմ ստեղ մենք է տաղաս։ Չուզեցիք դու գնաք։ Չէ, շեքինա։ Ռմբահարված Ստեփանակերտի խանութների մեծամասնությունն արդեն փակ են, չեն գործում։ Խանութների սեփականատերերը եւ ընդհանրապես բնակիչների մեծամասնությունն արդեն այս քաղաքում չէ, նրանք շատերը լքել են Ստեփանակերտը, շատերը հիմա ապաստարաններում են, անգամ հիմա բարբերաբար լսվում են պայթյունների ձայները։ Ստեփանակերտում գործող խանութները հատուկենտ են, արցախցիներին նաեւ օգնություն են ուղարկում։ Քաղաքի փողոցներում անցորդները շատ քիչ են, նրանցից մեկը տեղի մանկական հիվանդանոցում աշխատող Լարիսա Սաֆարյանն է։ Կնոջ խոսքով առևտուր անում են մեկ գործող խանութից։ 4 կողմից գրակում են։ Ոչ մեկը խուճապի չի մատնվում ու չի մատնվելու։ Մենք հաղթելու ենք։ Հիմա մեր երեխեք սաղ առաջնագծում են։ Մեր երեխեք թողենք ուր գնանք։ Պիտի հողը պահենք։ Ու ոչ մեկը թող չկասկածի, որ Ղարաբաղը կարող է Ղարաբաղից վերցնել։ Ղարաբաղը մեռնա, ուրիշին չի։ Թոշակառու Սլավա Հովսեփյանն էլ վստահեցնում է, իրենք կդիմանան։ Ջահելները պիտի լավ լինեն։ Մենք ոչինչ, մեր ջահելներն պիտի լավ լինեն, ուրիշ ոչ մի բան։ Սլավա Հովսեփյանի որդիներն Արցախում են, դուստրը Երևանում։ Սես խփում ենք, չեմ էլ բանանում։ Ծավալել եք արդեն։ Հա, բայց չեմ մի կռիմնել եք տեսել, ծավալել եք, ի՞նչ արա։